Վանացայն են դարձյալ բարի արավոտ, հարկերի ունգնցիրներ և ագնցիրներ։ Բոլոր ասկերու նման մենք հալ ունինք մեր ավանդությունները հատկապես կապված տոնական օրերու նորդարվան և սուրծենության։ Մենք այսօր պիտի անդրադառնանք մեր ավանդություններուն կապված ամանորին։ Սերի ունգնցիրներ և ագնցիրներ, եթե կնկատեք, մենք այժմ գտնվինք Old Town Coffee & Mers, հատկապես Հայշապի բաժնի մեջն ենք և մենք պիտի զրուցենք մեր սիրելի ընկերուի Շաքեին է, Շաքե Հարբոյան, Քարայան, բարի եկացեք։ Բարի ուրի, ինչպես լավ ենք, մասնավորապես ներկայի այս դոնական մթնոլորտի մեջ, բարեբախտաբար քիչ մի երուզեր գա, կարծես քիչ մի հոգի եւ կյանք կուտա մեր դրամատուրգներուն։ Փախտած նախորդ տարիներում պարկասի ձողերնան դասն է, չէ՞։ Այո, բարեբախտաբար, բայց եւ այնպես անտինալ անշուշտ է, քիչ հետ կգխոսինք դոնե, դոնը ինքնին արդեն Աջարյանի մեջ կնշանակե զողություն եւ դալու միջոցը, եւ մենք այս տարի պետք է որ ամանորը միայն դալու մասին մտածենք, որովհետեւ այնքան գարիկավորներ կան, որոնց համար միշտ պետք է պատրաստել ամեգը մի շնոքներով։ Հաստատ դեղը սիրեցի, շատ կարեցի, ինձինքս արդեն այն է, որ եկավ ավելի ներշնչված կխոսին, քանի որ շուրջս բոլոր հայկական գծակություններ, հայկական գեղեցկություն, հայ է, հայ գոփուր է, որովհետև մենք այսօր պիտի խոսենք միայն հայը։ Այո, ճիշտ։ Հատուկ շնորհակալություն այս արիտով Old Town Coffee House-ի տնօրենության, ինչպես նաև Հայշապի տնօրենության, որոնք հյուրընկալեցին մեզ այստեղ։ Շատ լավ, անցնենք մեր հաղորդումին, նախ խոսենք կարևորությունը։ Մենք ամեն տարիալ մեր ավանդությունները հարկելու, Վանացայինը կոնե հատուկ հայդակիր կհատկացնե ամեն տարի, եւ ասիկա մեր ավանդության ալմաս կգազմը Վանացայինի ընտանիքին, որովհետեւ մենք նաեւ մեր առաքելության մեջ նկատի առած ենք անպայման այնինչ որ մեզի, այնինչ որ մեր մշակույթին, մեր ավանդություններուն, սովորություններուն մեզ կգազմե փոխանցել աջորդ ծերունդին։ Նկատի ունենալով որ երկար տարիներ այս մաս բոլորի մասին դանդրադառնանք, բայց ես միշտ կհավատամ, որ ամեն տարի եթե մեկ հոգի նոր բան սովորեցավ, մեկ մեր բարդականությունը հրապարակ է, չէ՞։ Շատ լավ, ի՞նչ է ձեր գարձիկով կարևորությունը հատկապես հիմակվա սերունդին համար։ Հուրի, անկայն բազմաթիվ եղած են, որ մեր ավանդությունները, հավատալիքները բազմաթիվ են, ճիշտ անոր համար է, որ ամեն անգամին նոր բան մգլսենք, նոր բան մգգարտանք ընդհանրապես, ուրեմն ինչպես որ գիտեք, շատ հին ժամանակի արդեն մենք գաղանդը կդոնենք, սակայն եվ այնպես հոսպսիկ բացատրությումը գաղանդը նախ դոնած ենք 21 օգոստոս մարդին, որպես քարնան առաջին օրը, պերկը որ գծագի, ուրեմն այդ իմաստով մենք դոնած ենք, որովհետև մենք հողը սիրով ժողովուրդ եղած ենք և հավատացած ենք, որ եթե դոնենք այդ օրը, մեր փերքը շատ ավելի արագ պիտի լա։ Սակայն հետակային գոմարական փոփոխություններով հետևանքով հայոց նոր տարին տեղափոխված են Նավասարդին, Նավասարդ 1-ին, այսինքն 11 օգոստոսին, եւ այդ օրերուն Նավասարդը գտնեի շատ մեծ շուկով, թագավորներ, իշխաններ, ռամիկ ժողովուրդ, բոլոր միատեղ բացօթյա գտնեին այդ գեղեցիկ տոնակատարությունները։ Սակայն 18-րդ տարում Սիմյոն Երևանցի կաթողիկոսի օրով որոշվեցավ Գրիգորյան օրացույցի վրա 1 հունվարը որպես ամանոր նոր տարի դոնել եւ անդարձավ նաեւ համընդհանուր ամբողջ աշխարհի մեջ։ Շատ լավ։ Ամանորյա այս մեր սովորությունները կարելի է բաժնել հետևյալ ձևով, օրինակ բնակարանը, բնակավայրը, մաքրությունը, մարմինը, հոգին և ուտեստը, ծիսական այցելությունները, որոնց մասին պիտի խոսենք հիմա, նախարնենք մաքրությունը։ Ոնգե է սկսենք, շատ լավ, առաջին գետը մաքրությունը, ինչի մաքրությունը մասին խոսենք, մաքրությունը նախ պիտի խոսենք ֆիզիկականի, ապա հոգեկանի, ֆիզիկական մաքրությունը, ինչպես որ ներկայիս է, դանդիգին արդեն կսկսի նախորդ մաքրության ամբողջ դունը, դանիկը, առաստաղը, քոմը, փագը, բաժշկամը, բոլորը կմաքրվին, իրենք էլ կմաքրվին, ամեն ձևով պատրաստ կլան նոր սկես, նոր կուլբա, որպեսի ամանորի նոր դարվա թաշտը մաքուր մտնեն։ Իսկ հոգեգանը
նաև ոգեգանը ամենակարևորագույն բաժինն է կենցածներ հաշվեցնելը, որովհետև հավատացած եմ, որ եթե կենցած մարդիկ նոր դարի չեն գնար լաբորեր անցնել, պետք է որ հաշվեին։ Մեկ խոսքով հաշիվները մաքրած մնան նոր դարի։ Հաշիվները մաքրած այն ձևով, որ օրինակ դան ընտանիքներ, կերտաստաններ իրար հետ կենցած են, եւ այդ բարակային քյուղաբեդն է, որ միջնորդ կդառնա եւ ցանկ կհաշվեցնի։ Հոգի դե եթե վերջը յետ պիտի նեղանան, բայց նոր դարին ամանորի արդի պետք է որ հաշվելային։ Այսինքն հոգե դուք ամեր ընտանիքներ, մեր մեծ ամաները գսեին նոր դարի բիդիկա։ Պետք է այլոց հաշտվիկ լուծեք ձեր հարցերը։ Հաշտվեին, ամեն մարդ իր բարդկերը գկոցեր, գեց մնացած կորձերը գամ փոխճացներ։ Բարդկերը գոցել հիմա, սզվար պան է։ Գվերջացնեին ամեն տեսակ աշխատանքները, թուրսի աշխատանքները, ներսի աշխատանքները և բադրաս մակուր սրդով, մակուր հոգիով գբադրասվեին, որպեսի ամանորը նոր դարին թիմավորեն։ Այսինքն ասի մակրուչը մակրության բաժինն է։ Շատ, հաջորդ կետը։ Հաջորդ կետը նաև սկեսները, որոնք ասինք, տոնական որ գենացարն է։ Մենք գենացար, մենք այս ծարերը, որոնք ներկայիս անշուշտ է Երևանի մերը չէ, Երևանի Գերմանիայի եկած եւ այլ դարի առաջ սկսած են արդեն։ Հայկական ավանդություն չէ։ Հայկական ավանդություն չէ։ Հայկական ավանդությունը եղած են մեր նախ գենացարը, գենացարի գողքի նայ մենք մեր ծարերը բարդի ծարը, սոսի ծարը, ճշտամունքի առարգած արծած են։ Մենք ծարասեր ժողովուրդ եղած ենք, չէ՞։ Այո, այո, հաստատ։ Իսկ աշնան ուրեմն երբ արդերու կորձերը գվերջանան, հողակորձը ջուղեր գառնի, հավաքի ջուղեր, մեծ ջուղեր անշուշտ է, իմի հավաքված մեկ կոճղով ջուղեր գավաքի, լանի ցիթենի կամ խնձորենի ջուղեր գպերեդուն, գբայ որպեսի ամանորին կորձացվի, ու այդ ծարը ամանորին օրը նախկերտայի գեղեցի գդանին, գորնվին այդ ծարերը վերջը դուն գուկան եւ մեծ խմորի վրա դհենեն այդ ծարը, որում վրա զարդարեն իրենց զարդարանքներով, զարդարանքը ոսպիրեսեմ բդում այդ օրերում ճիշտ զարդարանքներով զարդարեն, ոչ մեր կիցացի մապակները, դիգիններ, որոնք ամառը իրենց պաշարները արդեն պատրաստած եւ չորսուցած են, մարանները բահած են, ամանորի արիթով բոլոր այդ մարանը բահված, բոլոր փերքը թուրս կելե, որովհետեւ շատ մջաշիր ալ այդ փերքով միդանային, որպեսզի քալիկ դարվա համար ավելի փերք արադրլա, ուրեմն ծարիրը գսարտարեին ծիրանով, ծիրանը ընկույսը չամիչը, նաեւ գարեբորակույնը, խնձորը, մոգեգուկով այս ավանդությունը, այո, այո, խնձորը, նուրը շատ գեղեցիկ, ասոնք բոլորը մեկ առ մեկ թերցան գանցնեին եւ ծարերում վրա կշուտկեին, գտնեին, երբեմնալ ծորենի հասկեր կտրվեր եւ վասիլներ կտրվեին։ Հիմա պիտի բացատրենք արդեն այդ վասիլներում մասին, վասիլը, նախ պիտի խոսինք խմորեղենի մասին, հացի մասին, օրհնության մասին, ուրեմն այդ օրը առաջի ամանորին ճիշտ օրը, այսինքն 31-ի առավոտուն, դան դիգինը նախ պետք է որքան որալ հաց ունենա իր դունը, պետք է որ 7 հաց պետք է թխի, 7 հաց պետք է թխի, ավետարանի կարևորագույն կարևորագույն թիվը, արդեն միշտ այդ թիվի վրա հիմա վրա եղած է, կամ 3 կամ 7, այո, եւ 7 գտխեն թոնիրի մեջ, թոնի լսելով պետք չէ որ բարձրորեն այն մեր թոնիր ուրիշ է, բոլոր ասկերը թոնիր ուրեցած են, բայց մեր թոնիրը քեդինը եղած է, մեր ուրիշ է այն իմաստով որ մեր թոնիրը քեդինը թրված է եւ այդ թոնիրը արև է, արևը ստեղծած է Աստված, եւ դան դիրու այդ դիգինը խմորը որ թոնի է փացավ լավաշ ու եւ դիտնե թոնիրի մեջ գերգրբակի չէ ձունգի ու կա եւ գսի շրորակացյուն ու գայտնի Աստծո որ իրենց հաց կբարգեւի, ասե մեր դարպերությունը ուրիշ թոնիրներուն, հասկացա, շատ լավ, ուրեմն այդ հացը կբարգեւի, թխեցինք, ապա ընդանիքը բոլոր իրենց ընդանիքի անդամները բոլորը միաձեգնացին, թացյալ խմորեղեններ
գտղեն, ասին բասիլը գործա, բասիլներ գսվի, ասոն բզիկ մարդագերպ խմորեղեններ են, գամ մարդագերպ, գամ կսագի, ինչ որ հիմա էլ արդեն գտեսնենք ներգայիս, այդ բզիկ կուկիները, Քրիսմս կուկի և այլը, մենք 2000 դարի առաջ արդեն մենք ունեցած ենք այդ։ Ինչ կսիրեք մենք ուրիշին ավանդություններ անգորդ մեր ունեցածը, մորցածը մեր չգիտեր։ Ունեցած ենք ասիլ վասիներ գոչված են անունք և այդ ասիլ վասիներն են, որ գտխեն և անոր համար ալ հավատք մու ունեին կուշագություն դարան որ մեջնալ, որով իդև ասի վասիները երբ կբադրաստեին այդ խմորեղենները, այդ կսագի ձևով, մուրջի ձևով, անշուտ է հողակործի համար դամ մեջ աշխատող են, գամ հարս կադունը իր գերբարին համեմատ կշին վեր, և գամ աղջիկ կար հիսկեր կշին վեին, եթե այդ խմորեղենները ենթադրենք, որ մարդագերբը ուրեցավ և լավ ձևով եփած է, կնշանակի հարսը երեխա պիտի ունենա, որդի պիտի ունենա այդ տարին, իսկ եթե հյուսկերը լավ են, կնշանակի աղջիկը, դան աղջիկը պիտի ամուսնանա, իսկ այդպես կկուշակեին, իսկ կսակը եթե աղբոր ուրի, դան հայրը, շահողը կնշանակի, որ շատ լավ դարիմը պիտի անցնե և կսակը շատ լեցուն դիտելա, այսպես հավատացած են։ Իսկ կարևորակույն հացը, որ այդ օրը պետք է պատրաստեն, դարի հացը մենք, դարի հացը մենք ամեն մեկ դոնական օրերում ունին ծնունդին ունինք դարի հացը, զադիկի դարի հացը, սեղան և այնպես նոր ամանորի դարի հացը դարբեր է, այն իմաստով, որ դարի հացը մենք ամանորը բակի օր է, բակի շրջան է, այսինքն 31-ը մինչև 5 բակ կբահ է։ Այո, ամեն մեկ տաղավար դոները բակ ունին, չէ։ Այո, ճիշտ է, տաղավարները բակ կբահ է։ 31-ը ուրեմ մինչև ժրակալություն օրը բակ է, որով է դեպ բակ է, այդ դարի հացի մեջը ենթանական ոչ մեկ յուղ կտրվի, միայն մեղրով և կիչ մա ցիտայուղով եթե պիտի տնեն, այլապես մեղր կտրվի մեջը, եթե անշուշտ է գախմունի անցերեն, եթե մեղր չունի, շաքար կխառնեն և այդ դարի հացը կպատրաստեն, դարի հացը պատրաստողը գլար, դան երեցկինը և այդ հունցած ադեն արդեն ինքը ուներ իր աղոտքներ, որ գներ, բադրաստության ժամանակ աղոտներ կան։ Դովլը աղոտները ասելով ավելի մաղթանքը գա, օրինակ այդ հացը շինած ադեն մեջը նաև պետք է թներ դովլատը, դովլատը այսինքն տրամանիշմը, մեդաղանիշմը, գամ լուբյայի գդորմը, գամ որ-որ ելի անե պաղտավորը պիտի ալա, բայց այդ խմորը հունցած ադեն մամիկը այսպես կսեր, երկնավոր թակավոր, թու պարով, խերով, դարի ենես, թու հալևորիս ու դղոցս, հարսներուս ու թորներուս հետ, շատ դարիներ դաս, մե գուջար աղջգանս մե պարի թուրն պանաս, այսպես կսեր մամիկը և այդ վրան գսկսեր կձել, 12 ամիսները պետք էին կձվիլ վրան, դարեգան 12 ամիսները, ապա խաչմը, խաչին 4 կողմերը նաև երկնային նգարները, այսինքն արևը, լուսինը, աստղերը և դարու ձարը, գենած ձարի նշան մը գտրվեր, ամանորի գիշերը, ժամը 12-ին, այդ հացը դարեց մայրը, մամիկը, թուրս կհաներ հացը, թուրս կելեր, գսեր դովլատ, դովլատ, ուր ես, արի, սարն ես, ծորն ես, արի մերդում, և դովլատը հացը ներս կդաներ, և ընդանիքին երի ամեն է փոքր դողուն գրնագին վրա, այդ հացը գգդրեին աղոտելով և գպաժնեին, որ-որ ելավ պախտ դովլատը, անիկա ամպոց տարվա պախտավորը գսեբ էին, այսպես կլավ նաև տարի հացին ողթին։ Որիշ ինչ կպադրաստեն։ Նաև շատ կեղեցիկ ներողություն։ Այո, շուշտ համեցեք։ Անուշնլա։ Մերսի։ Նաև շատ կեղեցիկ օրենք էր ամանորի գիշերը, փոքր աղջիկներ, դղակ, ոչ փոքր, երիտասարդ, այսինքն երիտասարդությունը, ձերկենին քուրբաներ առած,
կոդեգախ կնեին, կոդեգախ այսին կոդի են գաղված կլար այդ կուլբաները և ձխնելույս են, բարգիչեցնեին, որբեսի… Ասեն Քրիստոս Ստոկինգի կաղավոր անդրեք է։ Այու, և մեջը խնդրեին, որբեսի իրենց պայմանա, որ դանդիգին այդ կուլբաներում մեջը ոչ թե իր ավերցած իրեղենները կամ խոհանոցեն ավերցած ուտես տտնե, սեգանի վրայի պարքերեն, պերքերեն պետք է տնե, այդ որովհետև անոն քրիշտակներու նման փոխարեն եկած են և իրենց մախտանքները գնեն, այդպես հավատացած են, երբեմն թրամալ գտնեն մեջը, իսկ երբեմն կատակի համար գադումը գտնեին մեջը, խնդալու համար, այսիկան խնդալու մեկ պաշին էր, և անոնք ալ իրենց կարքին գսեին, այսօր գախ է, վաղը գաղանտ է, չար մնդի պարի նստի, պարին վերկա, ձեզ հետ նստի, պարով թողկա, ձեր նոր դարին, մուրազներուց զին գադարի, ձերդու մտնի հազար պարի։ Ենտը տրապատ, պետք է հասկնանք, որ մեր օրյա այս ամանորյա զարդարակներում մեջ գրագարանի մոտ կախված այդ կուլբաները գնշանակ է, որ հայկական հին ամանորյա սովորություն երացին։ Իսկ նաև ամանորին անշուշտ է առանցկային խորդանիշը միշտ կեղած է չուրը և գրագը, չէ, նախսենք գրագին հինչ ժամանակ նորդարվան ախորեին մակրող, գմակրե որով է գրագը, չուրն է, որ բիդի մակրե, սակայն գրագը նախ երբ որ ամանորյա մեկ որ առաջ գրագը գվարեն և գրագի շուրջը գնստի ընդանիքը, կհիշեն իրենց սխալ կործերը կան սխալ խոսկերը, պոլորը գնետեն գրագը, և գրագեն ավերի ուժը ստացած, ավերի բայցան գերվով բադրաստվին կալիք տարվան։ Իսկ նա և դան հայրը շատ մեծ գոչխումը գպերե, շատ հսկա գոչմը գպերե և գտնե ոջախի մեջը, գվարի այդ ոջախը անշուս, պետք է վարած մնամինչև ջրակալույց և այդ ջրակալույց այդ գրագին վրա նաև գեպի ծնութի ճաշերը, մինչև ջրակալույց։ Ասե միշտ վարած գմնա, մինչև ջրակալույց անմարդնա, որբեսի չի մարի այդ գրագը։ Շատ լավ։ Նաև այդ գոչղին անունը դարեմուդի կոթիկ կսվեիր, գոչվեր, այդպես գոչված եղածի։ Բացի այդ հայերը նաև մենք հայերս չուրի բաշտամունք ունեցած ենք, միջև ներգայիս արդեն եգերացական տունակատարության մեջ ունիք մենք չուրի, մգրդության, չուրը օրինակյամը տակավի մեր ձեսի մեջ ունեի և որ Հիսուսի ծնության արդորակալիցի չուրորն ենք, իսկ կահանան, որ մեր դուները գուկան, թարսյալ չուրորն ենք, դեր առաջ այդ չուրը նաև գրսրսկեին պոլոր դան չորս անգինը, իսկ ներգայիս տագավին գա, ենթատրենք մեկը նորդումը կնած է, կահանան գգանչ են, այդ դունը գողնե և չուրով գրսրսկ է դունը, կամ ենթատրենք նոր կործադեղիմը, նոր հողմը, արդմը կնած է, կահանան գերտա և այդ է գողնե, դագավի մինչև այսօր այս սովորությունները ներկա են։ Իսկ չուրին առնչությամբ, ինչպես որսին, չուրը մեզի համար նախ մակրության շատ գարևոր է, հոգեգան մակրություն, նաև գենց հաղային մակրություն, վիզիկական մակրություն, ամեն երբով։ Ամանորի օրը աղջիքները գշտավեն գերտան հետևին առնելով հնդեղեններ և չիր ու չամիչներ, գերտան հոսող չուրինքով, հոսող չուրի գգաղանդ են, այսինքն չուրի մեջը գնետ են, գգաղանդ են, արդ կեզի կարի դուր մեզի պարի իսերով, չուրը թույլ մգարնեն դունգը պերեն և այդ չուրով բոլորը գլվացվին, գմակրվին և սեղան գնստին։
այս ձևով։ Իսկ դարձյա ջուրի առնչությամբ ունինք շատ գեղեցիկ հավատալիք մնեն ասոնք անշուշտ է, այսինքն չեմ գնար իրականությանը։ Չէ, մենք դեսենք պարզապես, որպեսզի մեր ագենտիրները գիտնան, որ այսպիսի հավատալիքներ ունեցած ենք։ Օրվա ընթացքին ուրիշ ինչ կնենք մենք նոր դարվա օրը։ Եգեղեցի երթալու ավանդություն կա նոր դարվան օրը, թե սեղան շտկել են, սեղանին առավոտում չէ, առավոտում երթամ, չէ, ուղարմեգին երթամ, այո, եգեղեցի երթան, անպայման եգեղեցի երթան, վերջ այցելությունները կսկսին, Քավորին, Քյուղաբեդին, այո, բոլորին, բայց պայմանը, որ հետենին պետք է ընդանել սեղանի պարկեն, այսինքն խնձոր, խնձորը շատ մեծ կարևորություն դրված է ամանորի օրով։ Օրինակ ակուլեցին, ըստ ակուլեցին, ավանդական պատմություն մգա, որ ամադուրը, որ ամանորին իր սիրած գնոջ սեր խոստացեր է և խնձոր գրգած է, որպես սիրո խոստում։ Եվ այդ խնձորի վրա և որ մարդիկ, երբ որ իրար պիտի այցերեն, խնձոր գտանին, մարդիկ եթե իրար բիդիներ են, սխալ խոսած են և նրանցում։ Իսկ մենց մեր անվանագոչություն ջերմակ և գանանչ ժաբավեններ, գարմիր և գանանչ ժաբավեններով և գղրգ է այդ երիտասարդին, որ ինքը հավնած է։ Երիտասարդն ալ իր գարկին և որ դեսնե իր սիրած օրիորդն է գրգածը, որպես պատասխան այդ խնձորի մեջը ոսկի մադանիմը մեջ հավասիկ ամանորի նշանդուկմը իտապերապար պրոպոզմ է եղապար։ Այո, այո, պրոպոզել հիմա։ Մենք ատեմ երկու հասում։ Մենք դարիներ առաջ կնենք եղեր ասկը, ոչ մեր դարիներ։ Այո, ճիշտ այդ։ Հայրամյատներ առաջ, շատ լավ։ Կալով ուդեսներում սեղանին անցնինք, թե սեղանի մասին։ Ինչպես որ գուզեք։ Շատ լավ, գուզեք անցնինք քիշերվա սեղանին, թե ընդհանրապես ինչպիսի ուդելիքներ գլան մեր սեղանին վրա, հատուկ ունինք ավանդական ուդելիքներ։ Անշուշտ է, մենք ինչպես որսի բահոց է, սեղանը պետք է որ բահոց լար։ Երբեք մը սեղան վերջել այո, եվ մասնավորը այս ամեն ինչ ուդեստեղ են, յոթը տեսակ, արմտիկը յոթը տեսակ, բդուները յոթը տեսակ, չիր ու չամի չհնդեղ են ու յոթը տեսակ, ամեն յոթի վրա պետք է։ Երբ այս բոլորը իրար միացնես, արդեն գարձեմ 35-40 տեսակ ուտես եղավ սեղանի վրա։ Եվ այս բոլորը իրենք իրենց դուներում մեջ պատրաստված են։ Պատրաստվան չի կարտուստան։ Կու դունիտ մեջ, կու ծերկերով ըտ պատրաստես, ավելի գորնվի, ավելի շատնա այդ մեկը։ Ուստա բասուց տոլման գպատրաստեին անբայուն։ Այո։ Ես ինչու կարձ են զադիգին ուրիշ պան գնենք։ Զադիգին ուրիշ է, այսինքն ձմունդին։ Չէ, չէ, զադիգին չէ, միշ ճաշեր են անում, ուրիշ տար։ Բասուց տոլման հիմա է։ Չերքի դեր, որ նոր դարվա սեղանը մեկ չէ միսը։ Քաշիգան հերիսային մեկ դարպերագն է առանց միսի և աս Քաշիգան գեպեին թոների վրա գտնեին իրիվունը մինչև առավոտ, պետք է եպի Քաշիգան թկալ բետ չէ մտնե մեջը, ոչ ալ խարնեն, եթե խարնեն գնշանակ է այդ երգրի մեջը պամը պիտի բադահի, երգիրը պիտի խարնակի, անոր համար չեին խարներ, իսկ գիները բետ չէ մոտենան այդ Քաշիգային, որով հետև գիները խարնակի չեն սելով, ես ասի չեմ ընդում, ասկակրակետներու, ես ասկակրակետ չեմ, պանահավակ եմ, ինչպես որ գարտացի կանիմ ասկակրակետներ, կիչ մը ձիզաղեց այս տեգին։ Լավ, անցնինք շոշը, պերպերով աղցանը, աղամաղը, լուբիայով աղցանը, լուբիայով աղցանը
անպայման պետք է որ սեղանի վրա գտնվի Լուբյան շատ կարևոր թերմ ունի ընտանիքին իր գերեվը ընտանիքն է գուդը մեջի գուդը նաև հունդը ծա ընտանիքի անդամներն են պետք է որ եւ այդ մեգը գպազմացնի սել գուզեն այսինքն երբ որ գմահանա եւ վերսին բոլոր հունդերը այդպես եղածի անոր համար հնդեղեն է շատ դրված է սեղանի վրա սերմը հողին մեջը գիչնե գմտնե գմերնի ապա ձիլեր գարծակի վերսին գաբրի եւ գպարկավաչ գպարկավաչի շատ շատ խմելիք դա հատուկ Kişerva kinin kinin իրենք կպատրաստեն արդեն միայն քինին աշուշտ է ուրիշ բանը չկրված քինի էսա ու շատ կփերեին կփացրեն կացրեններ աշուշտ է աղանդներ կացրեններ աշուշտ է առաջի հերթին կպատրաստեն անուշաբուրը անուշաբուրը ինք արդեն հոդը դառնում նստած տերս ինչ անուշաբուրը ինք արդեն իմաստը ունի ինչպես որ գծվի իբրև թե նոյ նահավետնալ երբ որ հասերը ցամակը ինչ որ ունինք անոթեցած անոթի են ինչ որ գա սերը դիգիներուն մարանի մեջը փերեք եւ փերած են բոլոր այս ընտեղները ծեծածը եւ պատրաստերեն անուշաբուրը այդպես գծվի այդպես գծվի անուշաբուրը ինչպես կպատրաստեն անուշաբուրը անուշաբուրը շատ ծիր ունի շատ ծյուրին է բայց ով է ինչով է ծեծածով ծեծածով է այո ծեծածը նախ կեպի անշուշտ շատ հերիսային նման շատ ավոր կեպի եւ վերջը իր մեջի փոլոր պատրաստությունը օրինակ ծիրանը սալորը արմավը անգույզը չամիչը սև չամիչը ջերմակ չամիչը ասենք բոլորը փոքր փոքր գտրտված երբ որ եփած է ինքը քիչ մնալ իր հետը գտենք եւ մեկ կավակ մեղր գտրուի մեջը որպեսի ավելի համեղ այո քացրանա ամեն ինչ քացրի վրա է մեղրի վրա է սիպնադան սիպնադան միջի վրա է բոլոր ամանորը ասոր վրա է արդեն եւ եթե նկատեք միայն հայերն են որ մենք ենք որ այս չորեղեններ ունենք եւ աս եղանագին շատ ուժեղ է այս եղանագին գուկա գպերենք չնայած որ լիբանանցի դիգներն ալ ունի շատ իրենց պատրաստած որ գսեն արաբերենով մունի բայց մեզի բես մունի չունին մեր պատրաստածները բոլորովին դապերը իրենք ակը խոստվանին այդ մեկը Այո, այո։ Հետաքրքրական է դեք Անուշաբուրի հետ կապված մեր ավանդույթները։ Քանի որ բարալ գուզեմ Անտրատալա Քարիմը Վարգյանը Անուշաբուրի հետ կապված, ընդհանրապես մեր մեծ մամաները գնային Անուշաբուրի, ինչ լավ գլա որ հիմա երիտասարդ մամաները եւս իրենք հաշառունակեն այս ավանդույթը։ Վստահ եմ որ փաղաթության եւ պատրաստության մասին ամենդեր կարելի է գտնել Անուշաբուրի պատրաստությունը եւ այս ինչ որ մենք մեր սեղանի վրա պիտի ծնենք ու դենք խմենք մենք կգարձենք որ այդ օրը սովորական օր է մենք կամ մեր առօրյա այս դաղդուգին մեջ ընդհանրապես աշխատող մամաներ են հիմա նախ չեն գիտել այդ այսինքն գիտակցությունը չունեն չեն անդրադարձած որ այսպեսի բան կա մեկը չի բացատրած իրեն հանցավորա չէ որովհետև նաև չէ փոխանցված ալ մեզի ինչը կգարձեք որ հիմնականի մեջ կարևոր է նոր դարվա սեղանի եթե մեկ հատ բան պիտի անեն Անուշաբուր, Անուշաբուրի եւ Ղափաման, Ղափաման, ծյուրին բան, ներուի շակե, ծյուրին, ծյուրին ջասը, Ղափաման դժվար է, Ղափամանը չէ, արդեն մգաբեցի որ ներգայից շատ շատ եւ արդեն կպատրաստեն։ Կպատրաստեն։ Արդեն մուտ կործեց մեր սեղաներու վրա։ Ղափաման alarms missi է, չէ։ Այո, Ղափաման։ Միշտ անոր համար է որ ամանորի քիչերը Ղափաման շատ կարեւոր է։ Անոր մեջը գլեցնեն թթումին, թթումին մեջը գլեցնեն պրինց, եւ չորեր մեղր։ Եվ մեղր։ Ինքը Ղափաման իմաստ ունի, ինչու թթումի մեջ, թթումը աշխարհն է, աշխարհ կներկայացնի եւ անոր մեջ կլեցվի ժողովուրդը, անուսությունը, համովությունը, որովհետեւ այդ համովությունը նաեւ փոխանցի այդ ընտանիքներու մեջ, որոնք կպատրաստեն այդ Ղափաման։ Շատ լավ։ Անցինք խոսենք քիչ մը այդ օրվան մեր ընելիքներու մասին։ Անցյալ դարի միտքս մնացած է քանի մը ավանդություն։ Քիշերը ինչ կրնան կնել նոր դարին չդիմավորած։ Քիչ առաջ ասիք որ օրինակի համար հիմնականի մեջ կգարձեմ հաշտվիլն է։ Այո։ Նախ գարձեմ որ մենք մեր անցիներ դալ հաշտվի, որովհետև այսօր մենք բոլորս ալբադերազմի մեջ ենք, մենք մեր անցերուն հետ։ Նեղություններ, դժվարություններ շատ ունենք։ Այսինքն հիմնականը կգարձեմ որ խաղաղ մտքով, հանկիստ եւ սրդով եւ մաքուր, այսպես ամեն ինչ մակրված, նորոգված այդպես դիմավորենք նոր դարին։ Որիշ ինչ-որ ավանդություններ կան այդ օրը քիշերը գրնանք մենք
Թյուրին բաներ, որոնք մեր ընտանիքները այսօր գլս են, մեր մամաները, գամ իրեն ծավակները, ասեն, որ ասի իրիգունը պիտի ենենք մենք հալ։ Իրիգունը շատ կարևոր բաժին մգա, որ նա թուն հանքիստ, խիճը հանքիստ լալու համար, քետք ու ունեցած այդ բաժին մը պիտի հանես ուրիշին, տրացիտ, առաջ քյուղերու մեջ ամեն մարդ իրար գճանչնային և գիտեին ով պետք ունի, գտանեին դոբրագով իրենց ուտեսնել, թրան առջև գտնեին, մեկը չէր իմանար, մեկը միսին չէր գիտեր, որ մի ստրացին ինչ պերավ այդ կարիքավորին, գամ այդ որպին, գամ այդ այրին դունը, գամ այդ հիվանդին դունը, ամեն մեկը իր դոբրակներով գտանեին առաջի հերթին սեղան չի նստած, որովհետև երբ որ անոնք տան, իրենք արդեն խիճով հանքի սեղան պիտի նստին, որ ուրախացուցին նաև ուրիշը, կարևորագույն բաժինը ամանորի գիշեր ուրախացնելն է, երբ ուրախացուցիր արդեն թուն ուրախ ես ինքնապերապար։ Նույնալ ներկայիս հիմա էլ հիմա նաև այդ մեկը գշարունակվի, որով հետև ներկա ճգնաժամային օրերու մեջ ենք, նաև կարիքավորներ շացած են, ահավացիկ հաստատություններ, գազմագերբություններ, միություններ, վանացայնը արդեն գործի լծված են, ցերկեր գարենքը իր գարկին շատ կարևոր ճեմարություն մնե, նաև գան անհատներ, որոնք կփնտրեն ընտանիքներ և կցանկան, որ անոնց սեղանը իրենք զարդարեն բացառիկ ձևով, քետ տարին մեկ անգամ գուրս կգուր ավոր սեղանը, անհատներ ալ շատ եղած են, երիտասարդներ, կհարցնեն ով կարիքավոր, կուզենք նվերներով ուրախացնել, կհարցնեն օրինակ երեխա ունեցողներու համար, նվեր պիտի տանին երեխան ուրախացնելու, 3-4 ընկեր ընկերուհիներ գլան և գերտան, ասոնք բոլորը ես տեսած եմ և կխոսիմ անոր համար կխոսիմ, ուրախացնելն է այդ գիշերվա համար, հիմնականը ադե չէ, իսկ հյուրերը, որ բուկային սեղան պիտի նստի միասնապար, հետևին ընգույս կփերեին, ընգույսը կետին կթափեին և կնստեին սեղան, այսինքն արադության նշան է և բարեկամությունը հավերժ մնալու նշանն է այդ ընգույզը, իսկ դանդերը, երբ որ նստած էին սեղան, ապովը գնետե նուշը, ընգույզը օդը գնետե, ով դեր, ահավասիկ, ասիկան մեր պերքներ, համրաճիկան դարի կեզ մեկը սպասենք նաև թուն թապես կու պերքը դարատ պերքը մեր վրա։ Մենք ադորա մարգսենք ասկ է գեղեցի անգարելի է զանազաներ պաժնել իր արմե, որովհետև մեկը միսը գամ պողջացն է, մենք մեր ավանդություններով, սովորություններով, թե աստուզո պարկ տալով, թե նաև մեր հարաճիգա տարին, հաջորդ տարին հիմնականի մեջ այս օրերուն, մենք այս դժվար պայմաններուն, երկրի տնտեսական դակնաբի մեջ բոլորս ալ մեր հավատք են բարբված ենք և հույս ու գործ ընծուցած ենք, իսկ նոր տարին հիմնական արիտն է, այսպես անգամի ևս մեր հոգիները լեցնելու մեր հավատքով, մեր հույսով, աստուծո դրամատրած անշուշտ, աստուծո բարգև իբրև և այդպես դիմավորենք նոր տարին կարելի եղած չափով, որովհետև երբ որ հույսն ու հավատքը մեզի հետ չեն, մենք ոչ մեկ նախ ոչ ծրագիր գնաս իրականացնել, ոչ էլ ցանկդ խաղալ գնաս ապրի, վերջո աստված ցանկ տվեր է մեզի, պիտի ապրինք, չէ՞, անշուշտ պիտի ապրինք։ Լավ ընկերի, ուրիշ մանր այսպես ավանդություններ, հետաքրքրական ինչ ունի, հետաքրքրական ավանդությունները, օրինակ մամիգը, դան մամիգը ամանորի գիշերը կնստի և փուրտ կմամի, այդ իմա թել կմամի, իլիգը ցերկը թել կմամի, իմա իլիգը շատ մնգարներում է չալ տեսած ենք մենք, թակուհիներ բռնած են այդ իլիգը, ասվածածի մայրիկը բռնած է իլիգը ցերկը իմաստ մոնի, այսինքն շարունակականություն է հին դարին և նոր դարին իրար գաբող թելն է այդ մեկը, ադոր համար գնստի այդ մամիկը, գիշերը, այդ թերցանն է, որ գման է չետքին մեջը, իսկ մեղի մասին պամը պիտեսեի, ընտանիքի դարեց շատ կարևոր բաժին է ասիկան շուշտ, ասիկան նահաբետական օրեր ունեն, այո, հիմա կարելի են էլ հիմա արաբոդուն գարտնա մամիկը, թուրսկել է ծերկը մեղրը, նախ ալիրով խաչմը գնե բադին վրա, թրան բադին մուտքին, որբեսի այդ տարին ալիրը շատ լա, հացը շատ լա,
նաև մեղրով, որպեսի քաղցր անցնի կյանքը, աբաներս կմտնի, մեկ-մեկ կարտնցնի, և այդ մեղրը բոլորին բերանը մեկ թկալ մեղր կտնի, բարգածատենին, որպեսի առաջին աչքերին, որ փանան մեղրացած արթնան, և ամբողջ տարին մեղրի նման անուշ լան, մեղրի նման անուշ խոսին, և մեղրի նման անցնի իրենց տարին, այսպես կբատկերացնեին իրենք։ Ընդհանրապես քյուղացիները, երբ որ իրարու բուն այցելության պիտի գան նոր դարվա առաջին օրը, շատ կարևոր էր այս մեկը, կսպասեին, թե ով պիտի գա առաջին այցելողը, եթե ժպտուն, սրդով լեցուն, յանքով լեցուն մեկը, լար գուրախանային, որտև ամբողջ տարին այդպես պիտի անցներ, եթե դխուր մեկը, եթե քար իրենց տունը, անշուշտ է կներբեին, որտեղ վատ օրեր կսպասես, իրենք կնշանագեր։ Իսկ այդ այցելության, որ պիտի էրտան, անպայման աջ ոտքը նախ պետք է ներս մտնել։ Այո, քիշերը 12 գուկին։ Դուք գիտեք ինչ, նաև քիչ առաջ կսեիք, օրինակ խմորեղեն երբ որ կպատրաստեմ, վրան խաչ կնեմ։ Մեր դուրը մինչև հիմա ինչ կարգանտակ որ պատրաստեմ, նախ վրան մադովս այսպես խաչ կնեմ, փուրը ետ կգտնեմ, վերջը հիմա որ ասիկ անդրադարձա որ մեծ մամաս կներ, մամաս կներ, հիմա ես կնեմ։ Գիտեք, ադիգա ավանդություն է կամ խաչագնքելը կամ ամենուր է որ ասելը փուրջը կամ համը չերած, գիտես, ինչ որ աշխատանք պիտի ինես, անպայման սկիզբ ինչ կսես, անուն հոր է որդվո մեկը։ Ինչու գիտես ես, գիտես, անի, ինչ որ իմ աներ մայրը սսած է, միշտ պետք է այսպես սկսիս, որպեսի շատնա։ Շատնա, այո։ Պատրաստած Աստուծո օգնությունը մեջ ալա։ Օգնությունը մեջ ալա եւ գշատնա։ Այդպես հավատացած էր եւ այդպես ալ գնեի ես, գնեմ արդեն, դա գավի մինչեւ հիմա։ Առատությունն է ամբողջ կանտի քիշերը 12-ին դամ բոլոր լույսերը գվարեն, չուրերը գվարեն, չուրերը գպանան, գհոսեցնեն չուրերը, որպեսի չուրի նման հոսո գյանք ունենան ամբողջ տարին, միշտ լույս լուսավարված տարիմը ունենան բոլորը, մտքերը բայցար, սրտերը բայցար ըլլա։ Աղբը դուրս պիտի հանենք։ Աղբը դուրս պիտի չի հանենք, ոչ, աղբը պիտի մնա, աղբը հաջորդ օրը դուրս պիտի հանենք։ Հաջորդ օրը դուրս պիտի հանենք։ Այո, այլապես, եթե աղբը դուրս հանես, ամեն բարիկները կզրկվիս։ Պետք է որ այդ բոլոր ունեցածը պահես, հոմ մնա, հաջորդ օրը ամսում մեկին հանես։ Ամսում մեկին պիտի հանես աղբը դուրս։ Այդպես, այսինքն, այո, իսկ ես քիշերին ժամը 12-ին արդեն ընտանիքի հայրը նուրը շատ կարևոր բդուղ է, նուրը մերը խորհրդանիշ է, խորհրդանիշ է, սեղանի վրա է, այո, անշուշտ է ազգային խորհրդանիշ մնի, որ մեր յանքին ծանգունքն է եւ առատության իմաստն է, այդ նուրը դան հայրը տրանսշեմին թուրը կփանա 12-ին եւ քեդին զաներով կգդրե եւ անշուշտ է բարի մաղթանք մնալնելով այդ մեկը եմ գսե թող զավակներս ասկը սպասմանան, նուրի հատիկների նման։ Սեղանի վրա նուրը կարևոր է, նոր դարվակի շերջը շատ կարևոր։ Անշուշտ շատ կարևոր է, շատ շատ կարևոր է, եւ նուրը ամբողջ տարին շարունակ մեջ անգամ բահելու կարևոր է։ Անդեղ որ ինքնայ օգտակար է առողջապահական իմաստով խոսին, կարի փաստաբար մեր երկիրը շատ արդ է նուրով։ Ինչպես ծիրանը, նուրը, ասեմ բոլորը։ Ունի նաև դիպանանի մեջ շատ շատ ունենք մեր նուրը, այնպես որ մեկը բագաս չի մնա նուրով, հաջերի եւ նուրը թակավորական թակը արդեն նուրեն առածեն։ Այդ ցևը վերի, ցևի վերի ցևը։ Չի գիտեր ասեմ նուրեն առածեն, ինչ է դա կկրայան, որտեղ ցևը վերի բաժինը այսպես, ուղղակի թակի ցև ունի։ Ուրեմն դան թուրը ամանորի նորը, այլևս նոր տարի է, ինչպես որ ասիլ քիչ առաջ ինչ կնեն, ասի չէ այցելություններ, դամ թուրը երբեք չի կոցվի, առավոտեն կսկսեին սպասել հաջերի անցեր, նաև իրենք այցելեին մեծերուն, խնամներուն, արևաններուն, քեղաբեդին, քավորին, քահանային, բոլոր այցելություններ գլար, եւ այդ այցելություններու ադեն բարապցերքերով չէին երտանան շուստե սիկի ճարա, խնձոր գտանի, անպայման խնձոր գտանի։ Ինչ կլա հիմա էլ եթե խնձոր տանինք ընկերի։ Երանի, երանի։ Դիպանանը հարուստ է խնձորով։ Գտանինք, շատ կեղեցիկ,
բայց հիմ եթե խնձորի սկսեն, խնձորին ձևն ա գփոխեն, ոսկյա խնձոր գնեն, կամ խնձորի ուրիշ տեսակները գփերեն, դարբեր փամզար թերեններ վրան եւ այլն, իդ գփոխվի։ Բնական խնձորը եթե մնա անմեղություն ունի, խնձորը հարսանիքին կգործածեն, խնձորը կգործածեն խնամախոստյան ադին կգործածվի խնձորը, խնձորը ամեն բանի համար է, որովհետեւ խնձորը արդեն տրախտեն սկսած է, չէ՞, խնձորը։ Այո, այո, երկինքեն սկսավ խնձորը, ճիշտ։ Լավ, ընկերուի մենք պիտի փակենք մեր այս բաժինը, ասեմ, որ նախ տակավի մենք ժամերով գտնանք խոսել այս բոլորի մասին, գարելի եղած չափով ամփոփեցինք կարևորագույնները, ներգայացուցինք, շնորհակալ ենք այս տեղեկություններուն համար, մաղթանք, հիմա հասանք ամենակարևոր բաժինին, հասանք հոն ուր մենք պետք է այլևս մեր մաղթանքներ ունենք, 2023 տարին կվերջանա, և պիտի թիմավորենք նոր տարին, ինչ են, այո, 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 դժվար տարի մներ, Վերջին 3 տարի, 4 տարիները բավական դժվար տարիներ էին, հույսով ենք, որ դարվե տարի կփարե լավի մեր կյանք, այդ մաղթանքով, այո, ձեր մաղթանքը։ Իմ մաղթանքս առաջ ես մեր նախնիներուն մաղթանքները պիտի բավական ինչ կմաղթեին, աղաներ, խաթուններ, ձեր նոր տարի շնորհավոր, հինը կնաց, նորը գուկա, հինը ուրախ ճանապարհի, նորի համար պատրաստեցեք, թուր, լուսամուտ, լայն բացեք, ինչ որ գամիկ խնդրեցեք, թե գյանք, թե խելք, թե մալ, ամենքիդ մուրազնլի աբրիկ, շատ երկար աբրիկ, ձեր գարասները լցվին քինով, ձեր սնդուկները լցվին հացով, ձեր հերավորն թող կա փարով, ձեր օրորոց մի երթա ու կա, դեսես ինչ անուշ մաղթանքներ են, ձեր խորոզներն կան չին ցայնով, այսինքն խորոզները, ակլորները արավոտուն պետք է կանչեն արևածագին, եթե արև չծագեց եւ այդ ակլորը չկանչեց, կնշանակե օրը պատի, կսպասեն, որպեսի այդ ակլորը կանչի, իսկ օրորոցի մասին զավակներ ունենան, օրորոց շարժեն, մաղթենք, որ մեր հայրենիքին ակլորը կանչի, արևը ծագի, այլևս թող լուսավորի բոլոր աշխարհը, նաև հայոց աշխարհը, հայոց Արցախը, պիտի չի մտնեմ այդ մա, այլապես հիմա բիլամ գրնալ, շատ սկացված են, շատ շատ սկացված ենք, այնպես որ մեր Արցախը վերստին պիտի գա, մենք կհավատանք և հույսով ենք, հոգ չէ, բարդվեցանք, պիտի հաղթենք, հետ այսօր հաղթելու մասին պիտի մտածենք մենք։ Լավ, նաև գշնորհավորեմ բանացայինի դնորենությունը, անցնագազմը, գշնորհավորեմ մանավանդ բանացայինը, դուք ալ մեր անցնագազմին մաս կգազմեք այլևս մեր ընտանիքին, բանացայինը իր մնամ հավերժ եթերի վրա առոչ, բարի լուրերով, և հավերժ մնա բանացայինը բոլորին սրդերում մեջ, բոլորին ընտանիքներին, մեր սարդեն, մեր անդամները եղած է բանացայինը, շնորհակալ ենք։ Լավ, մենք նաև պիտի փակենք մեր հաղորդումը, պիտի նաև ասեի, որ մեր մաղթանքներ անշուշտ ես ալ կմիանամ ընկերուի Շաքեին, և նախ կմաղթենք քեզի առողջություն, շնորհակալ ենք, որ միշտ կմիանաս մեզի, ես ժամանակետ տրամադրեցին, այվ այս հայրակիրը պատրաստել է ժամանակ և անշուշտ աչքի լույս գխել է, շնորհակալ ենք, և հույսով ենք, որ այլ առիթներով անգամ ևս կտեսնվինք, պիտի փակենք մաղթելով լավագույնը, մաղթելով հույս, հավատք, սեր, առողջություն, սեր և առողջություն, հատուկ շնորհակալություն չմոռանք այս գեղեցիկ ուրեմն սրահեն ներս, մենք ուր որ գտնվինք իմ ասիաները, Բուրջամուտի մեջ է, Old Town Cafe-ն է Բուրջամուտի, իսկ այս բաժինը, որի մեջ մենք հիմա մեր սեղանը տրած և այս արդատությունները կտեսնենք հայկական, հայ շոփինգը պատկանի, և մենք շնորհակալություն պիտի հայտնենք տնօրենության, որոնք ընդունեցին մեզի այս վայրը, մեր հաղորդումը այստեղ են ներկայացնելու լավակ, այսինքն գարելի եղած չափով հարազատ մթնոլորտի մեջ, հայկական հարազատ մթնոլորտի մեջ։ Ընկերուի Շաքե Հարբոյան Կարայան, շնորհակալ ենք։ Նաև շնորհակալ եմ ձեզի, և կմաղթեմ դարձյալ մաղթանքս է, թող գենածարը, մեր գենածարը միշտ ծաղկած մնա, և այդ այսօրվա նորություններով նոր լսած, եթե մեկ կդարեն, կնշանակե, որ այդ գենածարը գենածարին չուր տվին, այդ գենածարը պետք է միշտ ծաղկած մնա։ Շնորհակալություն նաև ցայնի հաղորդավար Քևորքին, ձեզ եթերուհին, մնացեք բանացայինի ունեցիր, ցտեսը ճան, աջիկներ կոլորիտ։